Հա, բարև ձեզ ժողովուրդ ջան։ Մենք նորից Պարադայզայում ենք, Եվրոպայի ամենալավ գազանանոցում։ Այսօր Հայաստանից հյուր ունենք, իրան ենք բերել ցույց տանք Եվրոպայի ամենասիրուն գազանանոցը, եւ վերջում վիդեոյի ինքը իր կարծիքը կասի, ոնց է դուր եկավ, չեկավ, արժեր, չարժեր, գինը ոնց էր։ Հենց որ մնացեք մեզ հետ, հետաքրքիր է լինելու։ Լայվ էմոցիաներ կտնակ։ Ֆլամինգոների մոտ ենք եկել։ Սիրուն բաները կնկարեմ անպայման։ Սա գոհարը։ Հատիկով արա, մեր հայկական հյուր։ Այսօր մենք երևի մի 100,000 անգամ ասելու ենք չի կարելի Էրիկին։ Այսօր ոգևորված է, ինքը Ինչ է էսի։ Ինչ է։ Ոնց որ նկարած լինի մեկը, չէ՞։ Մամերևի մոտ չէ նայեք հետաքրքիր թռչուններ են, կուճուր բադիկներ են։ Էրիկը գլխարկը գցեց ջրի մեջ։ Հələ 5 րոպե գազանոցում ենք։ Նրանք էլ ինչ ա բերելու գլխներից։ Այ վայ։ Միջինական մասում ենք, պանդաներին ենք ման գալիս։ Գոհարը ինչ տենում, ասում է, վայ սիրուն ա, վայ ինձ սիրուն ա, բայց իսկական սիրուն ա, էլի, ժողովուրդ ջան։ Բայտա կարող մոռանաս, որ դու գազանանոցում ես, այլ ոչ թե ինչ որ ուրիշ տուրիստական տեղ, ուրիշ երկրում։ Հենց որ հələ որ տենց հետաքրքիր է անցնում ու Էրիկն ա, որ մեզի վազացնում ա, չի սթրվում տեղը։ Էրիկ, լավ ես։ Հա։ Չէ, չի կարելի, չի կարելի, Էրիկ։ Չի կարելի, արա։ Գնացինք, Էրիկ, Չի կարելի։ Այ գնում ենք արջուկի մոտ, կյանք, արի։ Ինա, այնտեղ ա։ Շարունակում ենք։ Գնանք կգա։ Հիմա էլ ընկած պանդաներին ենք ման գալիս, նայեք, այս մեծ տարածքում ա իրանց։ Չգիտեմ, այնտեղ ճոճարանով, բանով, չգիտեմ ինչերով, սիրուն սարքած ա պանդաների տարածքը։ Հələ որ չենք տենում ուր են, չենք գտնում, կարող է իրանց քնելու ժամն ա։ Այտենց չի լինում մտնել։ Չէ՞։ Այս ինչ ա։ Պուճուր եղնիկներ են ինչ որ։ Լավ։ Տնանք պանդաները կարող է դոդո են անում, քնած են, բայց ուրիշ պանդաները կա, так что պանդա կտենանք այսօր ոնց է չլինի։ Ստեղ գիգանտ պանդաներն են, հա, գիգանտ են ասում դրանք։ Երևի էս իրանց տների մեջ են։ Կարող է, կարող է շոկ ա, կամ ուտելու ժամ ա, կամ քնելու ժամ ա, գնացել իրանց համար բան են արել, պարկել են։ Արի ման են գալիս։ Գնանք, ոնց լինի, ֆիքսենք։ Տենց էլ որ առանց լուրջ պատահարի շարունակվում ա մեր այցը։ Հա, վերջը գտանք պանդաներին, հեսա։ Երևում ա, չէ՞, պանդան։ Մեծ պանդաներն են, հա։ Բայց դամբուլ են, կարող անգնի տա ինձ միամիտ։ Ընկավ, ընկավ, էլի։ Հա, մենք որ տեսանք ընդեր, հիշում ես, այս սրա մեջ ենք տեսել մենք։ Ապա, բա ինչ է անում։ Դեռ պանդան, ժողովուրդ ջան։ Տենց, սա փափուկ խաղալիք կլինի, էլի։ Պանդան ա։ Տենց, շարունակենք։ Ու, ինչ է անում։ Եկել ենք մի քիչ կապիկ տնանք, հեսա։ Հիմա երևում ա, հույսով եմ։ Կապիկը։ Իդեմ ինչ ա անում։ Շարունակում ենք։ Տենց, հələ որ չենք գժվել Էրիկի ձեռը։ Տենց։ Այն ժողովուրդ ջան, մենք մի քիչ դժվար է հավատալ, բայց հələ գազանանոցում ենք։ Ոնց որ Թայլանդ ենք եկել կամ տենց ինչ-որ տեղ։ պալմաներով բանով։ Այս գազանոցում միանգամից սաղ աշխարհամասերով անցնում ես մի օրում։ Շատ սիրուն է։ Նայեք։ Այստեղ ինչ ա որ։ Լեո։ Հենց հələ որ ման են գալիս։ Դուք ուղղակի ստեղի զուգարան եմ նայեք, այսի ոնց որ ասիական մասում ենք գազանոցի։ Նայեք, ոսկի պատերը, այդ երևում է արանքներով, բանով, ոնց որ քարից հավաքած իսկականություն, լրիվ աուտենտիկ ամեն ինչը։ Ու դուռը նայեք զուգարանի։ Այսենց է բացում փետից։ Գժանոց է այս գազանոցը։ Երևի կլինի արդեն 100-րդ անգամ եմ ասում։ Բելգիա գալու դեպքում այս գազանոցը ձեր bucket list-ում մտցրեք, որ անպայման գաք։ Ձեր իհարկե ցանկալի է, երբ որ արդեն տաք այդ ժամանակ գաք, բայց մեր մեջ ասած, այստեղ միշտ էլ հետաքրքիր է գալը։ Մենք համարյա ամեն սեզոնի եկել ենք ձմեռ, գարուն, ամառ, աշուն, ու միշտ գեղեցիկ ու հաճելի է այստեղ լինելը։ Շատ հետաքրքիր է, միշտ ինչ-որ նոր բան ես տենում ստեղ, չես ձանձրանում, բնությունը, կենդանական աշխարհը ուղղակի հրաշք է ստեղ։ Դա նայեք։ Իմ իստը նկարվում, գցեմ Instagram, ասեմ Ֆիլիպիններ կամ Թայլանդ, չգիտեմ կոնկրետ էսի որ երկրին է ավելի համապատասխան, բայց ով չի հավատա։ Ամեն ինչը մանրակրկիտ սարքած է, շատ։ Ֆու, մենք հələ գազանոցում ենք, արդեն 4 ժամ, 4 ժամ ստեղ ենք։ Միամիտ տենց ձախ քաշեցինք, ընկանք դինոզավրերի մոտ։ Նայեք։ Գազան դինո է։ Գոհարի դուռը հələ որ գալիս է մեր Հայաստանի հյուրին։ Ա, բա ոնց ա, շրջում ա, բա իսկական ա, գո, կարող գիտես, սարքած ա, իսկական դինոզավր ա։ Սա դինոզավրերին է նայենք, հանգիստ։ Դինոզավրերին էլ նայենք ու արդեն դեպի երկքայլենք, որտեվ հեսա ժամուկեսից պիտի փակենք գազանոցը։ Կակրած մի ժամուկեսում հազիվ մինչև ելք քայլենք, էլի, առանց շեղումների եթե գնանք։ Երկու խոսք ձեր վպաչիտլենյաներից։ Արժի գալ։ Արժի։ Ա, բա որ լրիվ նայես։ Լեսի մենք կեսի կեսը հասցրեցինք, հազիվ նայենք։ Տարածքը շատ մեծ է։ Ամեն անգամ ինչ-որ ուգալոկ մտնում ես, հոպ, ստեյ ձախ մտնեմ, սպասում, թազա բան ես տենում արդեն։ Տենց Ջորջ ջան, շարունակում ենք հələ որ։ Նրանք էլ ինչ կտենանք այսօր։ Ստեղ հեսա մամոնտեին է տենանք ու գնանք։ Արի։ Jules. Allez, tu vas mettre des chaussures. Jules, viens ici. Allez, dépêche-toi. Je vais l'attacher sur...